սենց կապել ենք լոյքից, որոնց է թապտամ ու թևեր ես պոգվի, լոմքից դարնամ զոմբի ու հետնել օրը մեկ սարասկում են մորդի, հիս տերել են էժի տեղ, սարասկել են լիկը տեղ, իսկ պալատի պատի վերա կերել են իմը դեք, մի կպեք վտանգավորը, շատ առանց կարակ ստեպագացա, որ իվա ներվայն մանյակ, իմ պալատը պանդ է, կողիններին համեմատ, սաղ պատերը ճանգրած, սաղ կերած, իսկ գիշերը կողքը, սկեշերի շողքը, դողը խեժոցը, իսկական դժողքը, նշող բժիշկը իմ մոտ կոպողություն, հարցնում է այ քիժիշկա կոպողություն, դևերը տերեք ապել են դևերը Սամ է վերևը նույն, տեղը սույն, տեղին կույն է ղելը տեղի տեղ թույն, չէ ոնց նայմ եմ արեստագանա, չեմ ավատում չկա էլի համ եմ ադագանի, ինկ է քեժը նորմալա, կամ ասենք խոսում է տեզ առանցում, բժիշկ ամորալը, հապայցում ա զարմասում, վերջը կերող եմ կերող է տանի, ուր ասարա էմոցիան, ոնց կար թուղթը դադարտենց է մնացելը, թողը թողալով գրում պատկերացումս կործացով, սակ հասկանա որ նա սրացել են ձի, պետք է որ կարտացող ոգի վիճակը զգա, դպավորվի ու ամեն տող հասկանա, որ չունենա հարցերում եկ է վարստան սրա դիմաց, բարձր որ անիմաց, չանց տես կան կերածս, ու այդ մտքերով տարված հեղինակը, տարվա կերածը ճախում կծում է սերնի տակը, աշկին է գնում է ատորին կծած պիժամոն ու որոշում է հինքը պտի այցելի կեժանոց, մտում է թերի մեջ ու հացի հերթում է սիմացի հարֆի խեղդում, հայտնվում է թերտերում բերտում, մերկու տեղ պրտում ու երտվում, որ աշկերին սատանեք է ներվում, իրա որպես հոգեկան նշանակում են տեղ ու են կամ ինչև ուղեղի տեղ, հայտնվում է ցեղ ու ստեղ, ամենակարևորը հիրա երազած ամրոցը, շուտով իրոքից դառնում է կեժանոցը, հիրան տանում են պալատ, հետո սրսման, հակցնում պալատ, լապ սրսման, հոգեբուշ, տես, ծեց, դուշ, չէ, հելը մի ռոպե, ես խպտվում եմ ստեղ, չէ, հելը համպիրեք, արա հելը կանդեք, անկետը ակետ, անկերը թարցրետ, պա, հե, աղ պետք է իտեպ, սրանից հետո ձիկցեք ձերից ասեպ, կերողի մասին չկա ուրիշ ոչ մի տեղեկություն, իրա տողերը հողին են հավասարվել ու անանուն հիշատակվում է մենակ թերթերում, թե պետ պետքերում, պարկի հետ մի կումը, բայց մինչև է սոր էդ հոգեբուժարանը, հիշում է հոգեկանի սպանությունների շարանը, ու անընդհատ մեկը գոռում էր նույն պալատից, պայ մնաց քաղաքից, պայքարում քանդեք ինձ ձեր, մի ամիս այս կաբելը քոյքից, որոնց է թապտամ ու թևերս պոգվի, լոմքից դառել եմ զոմբի ու հետնել օրը մեկ սրսկում եք մորֆի, ինձ տերել եք էժի տեղ, սրսկել եք լիկը տեղից, պալատի պատի վրա կերած եմ իմ էլի, մի կպեք վտանգավորը շատ առանց կատաստ է պագածա, որ իվա ներվայն մանյակ.